եթե մենք պետություն չենք կառուցում, եթե մենք ընդհանուր չենք փորձում ամենալավագույն ուժերը բերենք, որ մենք պետություն սարքենք, որ ունենա իսկապես ոչ թե անտուրաժ եւ ոչ թե ատրիբուտներ, որոնք ցույց տան, որ է պետությունը, այլ իսկապես լինի այս ռեգիոնը ամենաուժեղ պետությունը, մենք ոնց որ ժամանակին պիտի գնանք Յոսիֆ Օրբելին գնաց Վիկտոր Ամբարությունյանին, ասեց, ինչ ես պիտի անեմ, որ դու գաս Հայաստան գոնե 2 ամսով, եւ Վիկտոր Ամբարությունյանը ասեց, չեմ կարող 2 ամսով, ես դա փոխվելու եմ Հայաստան եւ Հայաստանում եմ ապրելու։ Հիմա հարցը դա ի՞նչն էր խանգարում եւ Ռոբերտի ժամանակ Քոչարյան եւ Սերժ Սարգսյանի ժամանակ եւ հիմա Նիկոլ Փաշինյանի ժամանակ լավագույն դասախոսներին, լավագույն գիտնականներին, լավագույն բժիշկներին, նա ասեց, մենք ինչ պիտի անենք, որ դու 20-30 հոգի մարդ Թամանյանի պես, Սարյանի պես գաք, ասեք ձեր դպրոցը բացեք, ձեր կենտրոնը բացեք, ձեր հիվանդանոցը բացեք, ձեր ուսանողները գան ձեր հետ, մենք ինչ պիտի անենք, ոչ թե մենք դուք գաք ու մենք ասեք դուք ինչ մեզ մի խանգարեք, բայց այս իրավիճակը ընդունելի է եղել վերջին 30 տարին, դա տես չի, որ հիմա ինչ որ բան ավելի է վատացել կամ ավելի, որտեղ ընդհանուր մոտեցումը եղել է նույնը։ Ես ասեմ, ոչ իմ լինելով մի կողմից Հայաստանից դուրս, մի կողմից Հայաստանի մեջ ընդգրկված վերջին 20 տարին, ոչ մի բան չի փոխվել, նույն մոտեցումն է։ Շատ լավ է, որ դու մենք ունենք Անդրեյ Անդոնյան, որ եղել է Ճապոնիայի վարչապետի խորհրդական վերջին 10 տարին, եւ Մակինզի տնտեսության ընկերության տնօրենն է ամբողջ Ազիայի։ Եկեք արի, շատ դեր, մի հատ կոֆեք ու այդ խմենք։ Բայց ոնց ենք մենք օգտագործել այդ փորձը եւ այդ իրահնարությունը, չենք մտածել դեմ ասել։ Դա մոտեցումը ընդհանուր